իտալացի աշխարհահռչակ երաժիշտ Ալեսանդրո Սաֆինան այս շաբաթ արդեն երկրորդ մենամերկով է ներկայանում հայաստանյան իր երկրպագուների համար։ Օրեր առաջ նա առաջին մենամերկ Արամ Խաչատրյան համերգասրահում է տեղի ունեցել, իսկ այսօր մենք Divin Music Hall-ում ենք, որտեղ հրավիրված ենք լուսաբանելու նաև համերգը եւ Արգան բլոգի շրջանակում կփորձենք հետաքրքիր ամենահետաքրքիր ու հիշարժան պահերը ֆիքսել ու ներկայացնել ձեզ։ Մնացեք մեզ հետ, կարծում եմ հետաքրքիր եւ անակնկալելի լի եթեր ենք ունենալու այսօր։ Նաին դուք հաստատ հիշում եք իմ Թունիսյան ճամփորդությունների տեսանյութերից, մտենանք ու տեսնենք ինչ ակնկալիքներ ունի Յանան համերգի հետ կապված։ Յանա, Դավիթ, ո՞նց եք։ Հաջա։ Ալեսանդրո Սաֆինայի համերգին եք եկել։ Մենք ծանոթացանք Թունիսում, իմ հետևորդներին քեզ ծանոթ են։ Ինչպես է ակնկալիքներ ունես։ Սպասում եմ։ Սիրում ես Սաֆինայի երգերը։ Դե ուղղակի սիրում եմ դրամատրության տակ ու այսօր այսօր ամենասիրած երգը չէ։ Լունան չի։ Չէ, ինստումա այնքը երգումա, ինքը երեք երգելա համերգի ժամանակ, բան վալսը։ Օպերայի համերգին եք այս եղել։ Չէ, չեմ եղել, բայց ես լսեցի բանով, Facebook-ով լսեցի։ Շատ հաճելի է, շատ հաճելի։ Սպասում ես այդ ելույթին, այսինքն։ Երևի տեսնենք։ Սպասենք վարսին, ես չեմ լսել այդ երգը, կարծում եմ դեռ կգա։ Ինչ ցույց է ցույց այդ վարսն էր։ Չեք, չեք համենում արդեն ոչ համեր կսկսում, որ կամս կարելի է, չեք։ Thank you.
Ε,